Ողջույն սիրելի հարազատներ եւ Տորոնտոյի Սուրբ Աստվածածին եկեղեցվող Իրաքնորիա դպրոցի մեծ ընտանիք համախմբված ենք միասնաբար հետևելու եւ ըմբոշխնելու 2020-2021 դարաշրջանի Իրաքնորիա դպրոցի ամավերջի հանդեսին շուրջ դարյան ի վեր Կորոնա համաճարի պատճառով մեր աշակերտները արգելափակված են իրենց դուներեն ներս։ Սակայն շնորհիվ դպրոցի անձնագազմին անոնք առցանց կհետևին իրենց դասընթացներուն։ Այժմ հաջորդ ապար պիտի ունգընտրենք և հետևինք դասարան արդասարան մեր Գիրակնորիա դպրոցի աշակերտությանց Դարիեմ իվեր սորված գիտելիքներուն եւ այս արդին ուզենք մեր գնահատական խոսքը արձանագրել դպրոցի ուսուցչական գազմին դնորենուհին որոնք անթուն կերպով աշխատեցան եւ դարին փոլորեցին նաեւ շնորհակալություն ծնողներուն եւ աշակերտությանց որոնք առանց ցանցրանալու հետևեցան եւ քաչալերեցին Գիրակնորիա դպրոցի դասավանդությունը եւ ընթացքը եւ հավասիկ այսօր դարիմ ամբողջ հետևել է յետք որպես հունցք ձեզի կներգացնեն իրենց սորված գիտելիքները այս արդիվ եկեղեցվույս հոգևոր հովիվներուն ինչպես նաեւ հոգապարծության անունով գոչ կուղենք մեր սիրելի ընտանիքներուն որ ձեր զավակները վստահեցեք Գիրակնորիա դպրոցի դասավանդությանց, որովհետև անոնք պիտի սորվին Սուրբ Կրային, Հայոց պատմութենեն և Սուրբերու կենսակութենեն գիտելիքներ և պիտի պատրաստվին ընլալու համար ապագայի հայ երիտասարդ և երիտասարդուհիներ, որոնք դաստիարակված են Գիրակնորիա դպրոցի շարքերեն ներս։ Մեր Տեր Հիսուս Քրիստոս ավետարանին մեջ լսե, թույլ տվեք, որ երեխաները ինձի կան, մի արգելեք զիրենք, որովհետև անոնց է երկնքի արգայությունը։ Ավասիկ այս բարերով և խոսքերով սիրելի հարազատներ, մենք բացումը կկատարենք Գիրակնորիա դպրոցի ամավերջի հանդեսի առցանց կատարվելիք օրագարկը և հայտակիրը։ Բարի վայելում ձեզի և բարի օր գմախտենք բոլորից։ Սիրելի ծնողներ եւ բարեկամներ Գողջունեմ ձեր արցանց ներկայությունը եւ մասնակցությունը մեր ամավերջի հանդեսին հուսալով որ առողջ եւ կայտարեք Այս տարի Գիրակնորիա դպրոցի արցանց դասընթացները սկսան 4 հոկտեմբեր 2020-ին 43 աշակերտներով Ավարդին մեր անդամակրված աշակերտներուն թիվը հասավ 84-ի
Cambridge-ի Սուրբ Նշան եկեղեցվո գիրակնորյան նույնպես մասնագից դարձավ մեր արցանց դասընթացքներուն, ինչպես նաև նույն ներպարական Ուինցերի և Ուինիպեգի։ Բոլոր աշակերտները միավորված էին 5 տասարաններու մեջ, մեգեն 9-րդ տասարան։ 9-րդ տասարանի ավարտական նարեկացի աշակերտները կփապակին շարունակել իրենց ուսումնական ընթացքը, թարնալով օգնական ուսուցիչներ, ինչպես եղածի անցյալի մեր ավարտական տասարաններու աշակերտներուն բարակային։ Հակառակ Թակաժահրի մարդահրավերներուն կարողացան տոնել մեր ուսուցիչներու պատրաստության շրջանավարտման վկայականի պաշխումը կատարել եկեղեցվո մեջ, որ տեղի ունեցավ հոկտեմբեր 11-2020-ին թարգմանչած Դոնին Արթիվ առաջնորդարանին կողմէ։ Մեր շրջանավարտ աշակերտներու դասարանը եկեղեցիեն ներս Սուրբ Ծննդյան, Դասը Գուսանածի և Սուրբ Զատկվան աստվածաշնչական ընթերցումները կատարեցին։ Նոյեմբեր ամիսը հատկացված էր Արցախի մեր ժողովրդի օժանդակության նախաձեռնությանց։ Մեր աշակերտները իրենց ծնողներուն օգնությամբ նյութապարոյական նվիրատվություն և արցանց արձանագրված աղոթքներ ուղարկեցին մեզի, որոնք ազգային առաջնորդարանի միջոցով պիտի ցուցադրվին Հայաստանի մեջ։ Մեր դարած աշխատանքներու կողքին բարդ կսկամ այստեղ բահմը խոր կսկիծով հիշելու և կուժելու մահը մեր գիրակնորյայի հիմնադիր և անխոնջ նվիրյալ օրիորդ Ժենի Շեհրյանին, որուն դարած ասկաշեն աշխատանքի գնիքը անչնչելի պիտի դառնա մեր մտքին ու հոգիին մեջ։ Հատուկ շնորհակալություն մեր պատանի նորահաս օգնական ուսուցչուհիներուն, որոնք նորանոր արդիական թրույթներ փորձեցին ստեղծել հետաքրքրական տասկիարագիչ պահեր ստեղծելու համար մեր աշակերտներուն։ Ինչպես նաև շնորհակալություն մեր ուսուցչուհիներու անմիջական ընտանիքներուն, դան անդամներուն, հարազատներուն, որոնք միշտ կաչալերեցին մեր ուսուցչուհիներուն հակառակ իրենց ունեցած դան բարդավորություններուն, որպեսզի անոնք իրենց ժամանակը գիսեն մեզի հետ և ավանդական մեթոդները դուրս արցանց դասընթացքները հաջելի դարձնեն մեր աշակերտներուն համար։ Մանավանդ շնորհակալություն ձեզի, սիրելի ծնողներ, որ ձեր զավակները կվստահիք մեզի և ձեր նվիրատվությունները անբագաս կնեք մեր գիրակնորյա դպրոցին բարելավման և ծաղման համար։ Մենք միշտ կվայելենք խնամքն ու օգնությունը մեր եկեղեցվո հոգապարծության կազմին, լան անոնք նյութական և կամ փառոյական աջակցություն մեր նախաձեռնություններն ու ծրագիրները հաջողցնելու համար։ Պիտի ուզեմ շնորհակալություն հայտնել մեր եկեղեցվո հովիվներուն, որոնք միշտ կոժանդակեն, կքաչալերեն և զորավիկ կգանքնին մեր բոլոր աշխատանքներուն։ Հիշելու եմ նաև իրենց կատարած Սուրբ Քրային դասընթացքի սերտողությունները մեր ուսուցչուհիներուն պատրաստության համար։ Մեր գիրակնորյա դպրոցի դնորինության և ուսուցչական կազմին անունով գուգամ որդիական հարգանք ու շնորհակալություն հայտնելու Թեմիս Փարեչյան առաջնորդ Քերաշնորհ Տեր Փափկեն Արքեպիսկոպոսին իր հայրական օրհնություններուն և Հովանիին համար։ Թող որ մեր երկնավոր հայրը մեզի բարգևէ այն ուժն ու աննգուն հավատքը, որպեսզի մեր առաքելությունը նվիրումով շարունակենք մեր ժողովրդի զավակները լեցնելու սիրով և առաջնորդելու առ-Փարսյալ Աստված։ Վերջապես հոգու բարդ կսկանք ներկայացնելու հագիրջ տեսահոլովակմը, որպես հիշատակարան նվիրված Լուսահոգի Տեր Մեղրիկ Եպիսկոպոս Փարիկյանին, որում բացակայությունը մեծապես զգալի է դակավին մեր համայնքի կյանքի մեջ, որպես հովիվը մեր քաղուտին, Աստված հոգին լուսավոր է։ Նախքան մեր արցանց ծրագրին սկսիլը, պիտի ուզեի ուրախությամբ տեղյակ պահել, որ ծրագրի պարունակությունը և անոր մեջի ներկայացված նյութերը յուրաքանչյուր դասարանի մեջ պատրաստվեցան աշակերտ և ուսուցիչ համակորդությամբ և ընդրությամբ, և որ մեզ մղեց,
որ մեր այս տարվան հանդեսը անվանենք աղոթք հոգենորոգ փուրվար հաղթության։ Շնորհակալություն ձեր ունկնդրության համար եւ ցեզի գմախտենք բարի վայելում։Ժամանակ աշակերտները Հիսուս քով եկան ուսին, ով է մեծ երկնքի թագավորությանը մեջ։ Եվ Հիսուս դղամը գանչեց իրեն, զանիգը անոնց մեջ տեղը գայնեցուց ու ասավ. «Ճշմարիտ գսեմ ձեզի, եթե թարցի չկաք և դղոց պես չլաք, երկնքի թագավորությունը բնավ պիտի չմտնեք. Ուստի, ով որ իր անձը այն դղում պես խոնարեցնե, Անիգա է մեծ երկնքի թագավորության մեջ, և ով որ այսպիսի դղամը գնդունի իմ անունովս, զիս գնդունի»։ Մատթեոս 18:1-5 Սակայն թուն հաստատուն գեցիր այն բաներուն մեջ, որոնք սորվեցար, ու որոնց հավատացիր, վասնզիքի դեսն է, որ մեզ սորված ես, նաև քո մանկութենետ ի վեր սուրբ թրքերը, որոնք կրնան իմաստունը ներքես, Բարգվելու Քրիստոս Հիսուսին վրա եղած հավատքը։ Դիմեթեոս 3:14-15 Նանհար Եվքոն Սրբո ամեն։ Ձեր Աստված, շնորհակալ ենք, որ մեզ և այս աշխարհը ստեղծեցի, և որ մեզ կուտաս այս ուրախ կյանքը, կխնդրենք, որ մեզ առողջ և ապահով պահես, մենք քեզ շահ կսիրենք, ամեն։ Անհոյ Եհովայ Ենոքին Սրբո ամեն։ Ով այս շնորհակալ ենք, որ թուն հոգ կդառնաս աղոթ գնեմ շարեն հերու վահես ձեր Հիսուս, ես քեզի շատ սիրեմ։ Անհոյ Եհովայ Ենոքին Սրբո ամեն։ Amen. Dear God, I love you. Thank you for making this stuff. Thank you for making me. Amen. Amen. Անհո եւ ոթվոր եւ չնսեփամե դեր աստված մեր շիվո դվինզի բարի հայ եւ մայր հաջողություն եւ առողջություն ամեն անհո եւ ոթվոր եւ չնսեփո ամեն
անոր երորդո երակույն սրպո ամեն։ Ես կաղոթեմ աստծով, որ լավ կորդեր դա իմ ծնողքիս։ Ամեն։ Անոր երորդո երակույն սրպո ամեն։ Այլ հոր ֆուն սրպո ամեն։ Ով դեր ասպած, առողջ պահե մամա, իսկ բաբույս եւ քույրիկիս, չեն փրկցաներեն, հերու դար մեզ, հաջողություն ջուր ինձի, որ թացերը շալասովին, նայը գխնդրեմ քեզ մե, ով դեր Իսուս, օգնես փոլո աղկաներում, որպեսի շալալ գյանք ունենան, ամեն, անհոր հեֆորվին սապա ամեն։ Անեն հար երբան երկն սրպամ են։ Սիրելի ասված բաբա, ես կեզի շատ կսիրեմ, գխնդնեմ, որ այս կորոնան վերջանա, որ անգերներուս հետ խանքիս խաղամ, շուրսը մնանք առողջ և ուրախ, ամեն, անեն հար երբան երկն սրպամ են։ Անհոր երթո եւ օգնի սրբո ամեն։ Դեր աստված, գխնդրեմ ընտանիքիս առողջություն եւ հաջողություն։ Հարկուդամ ամեն ինչի որ գուդաս մեզի, ամեն։ Անհոր երթո եւ օգնի սրբո ամեն։ Անհոր երթո եւ օգնի սրբո ամեն։ Դեր աստված, թուն բախտանե մեզ ամեն բանեն, ամեն։ Անենոր եվորվո եվոքույն սերպո համեն։ Անհոր ենվոյն պրին սրպո համեն։ Դեր Հիսուս եսի կեզի շա գսիրեն եմ ես պոզեմ պարևերն կեզի որ ուրախ գնամ ուրախ լալ։ Եվ չմանգն եմ որ ես ունի շատ լավ ընտանիք որ դվիրինցի։ Եվ ես կուզեմ այս համաջարդակը վերցան Հիվանդեն աղեքնան, որ ամեն աղքատ մարդերը դուն և գրագուր և ընտանիք ունենան ամեն։ Հոյ եմ հոյ եմ քրին սրպա ամեն։ Անեն հար եմ ասոր եմ սրպա ամեն։ Մերսի ասպատ այսօրվա համար, որ ուրակ էին առողջ էին գերանք խաղջանավոր օրենքին ամեն։ Անեն հար եմ ասոր եմ սրպա ամեն։ Անեն հոր եւ օրդվո եւ օգնույն սրբո ամեն։ Ով դեր աստված, ես քեզի շատ կսիրեմ, թուն պահե մեզ բոլոր փորձանքներեն, դուր մեզ առողջություն եւ իր մաշտություն աղքատներուն, դաքուկ դուն եւ ուտելիք, ամեն։ Անեն հոր եւ օրդվո եւ օգնույն սրբո ամեն։ Անեն հոր եւ օրդվո եւ օրդվին սրբո ամեն։ Գաղութեմ որ հայզին որները հաղթեն եւ աբահով դուն վերաթաննան։ Անեն հոր եւ օրդվո եւ օրդվին սրբո ամեն։ Որդիներ, ձեր ծնողներուն հնազանդ եղեք դեր օջմով, վասնզի այ թե արժանը, բադվեք ու հայրդ ու մայրդ, որ առաջին բադվիրանքն է խոստումով, որբեսի քեզի աղեկ ըլլա ու երկար կյանք ունենաս երկրի վրա։ Եվ թուք հայրեր, ձեր որդիները մի փարգացնեք, հապա զանոնք մեծուցեք դերոճը վարժությունովն ու խրադովը։ Եփեսացիս 6:1-4 Ուդղամը արավ կայնեցուց անոնց մեջ, հապա իր քիրգը առնելով զանիգա ըսավ անոնց, ով որ այսպիսի դողոց մե մեկը ընդունի իմ անունովս, զիս կընդունի, և ով որ զիս ընդունի, ոչ թե զիս կընդունի, հապա զիս խրկողը։ Մարգոս 9:35-36 Yeah.
Բարև սիրելիներ։ Սուրբ Աստվածածին եկեղեցու Գիրակնորիայի դպրոցը Հրիփսիմյանց խումբը պիտի ներկայացնի ստեղծագործության պատմությունը մեր Աստվածաշունչի գիրքեն։ Սկիզբե Աստված երկինքն ու երկիրը ստեղծեց։ Երկինքը բարապ ու անձև էր, անդունդին վրա խավար գար, և աստուծո հոգին չուրերուն վրա կշարժ էր։ Աստված ասավ լույսը լա և լույս եղավ։ Աստված տեսավ, որ լույսը բարի է, ու աստված լույսը խավարեն զատեց, և լույսին անունը ծորեք տրավ, ու խավարին անունը քիշեր տրավ։ Արդու և իրիգուն ըլալով առաջին օրը եղավ։ Աստված ասավ չուրերուն մեջը հաստարություն ըլար և չուրը չուրեն զատեց, հաստարությունը երկին կոչեց և իրիգուն ու արդու ըլալով երկրորդ օրը եղավ։ Աստված ասավ երկինքի դակ եղած չուրերը մեկտեղ թող հավաքվին, ու ցամաքը երևնա, և այդպես եղավ։ Աստված ցամաքին անուն երկիր կոչեց ու հավաքված չուրերը ձով կոչեց։ Աստված ասավ երկիրի կանանց խոդը թոփուրցվի, ստեմ դվող խոդը, որ իր տեսակի պես, վդուղ դվող վդրափեղ ծարը, որ իր մեջը իր սերմը ունենա, ու երկիրի վրա, ու այնպես եղավ, ու արդու ու իրգուն ըլալով երրորդ տորը եղավ։ Աստված ասավ երկինքի հաստարությունը մեջ, լուսավորներ թող լան, որպեսի ծորեկը գիշերեն զատեն և որպեսի երկրի վրա լույս տա։ Եվ աստված մեզ լուսավորը ծորեկը իշխելու համար դրավ, և ըստիկ լուսավորը գիշեր իշխելու համար։ Աստված նաև աստվարը արավ, և տեսավ, որ բարի էին, և իրևոր ու արդու ալալով չորդ օրը եղավ։ Աստված ասավ չուրերը գենթանի շատ ցողուներ թողանեն և թրջուններ երկրի վրա թող թրջին։ Աստված ստեղծեց մեծ ամեն գետեր և ամեն ցողացող գենթանի։ Աստված ասավ որ բարի է։ Աստված օրհնեց ծանոնգը սելով. «Աճեցեք ու ուշացեք, և ծուվերում մեջ եղած չուրերը լեցուցեք, թրջունները երկրի վրա թող շատնան, և արդու ու իրիրկուն ըլ ալո հինգերորդ օրը եղավ։ Աստված ասավ երկիրը թողանե շնչավոր գենթանի իր տեսակին պես, անասուններ, սողուններ ու երկրի քատաններ իրենց տեսակին պես, և այնպես եղավ։ Աստված տեսավ, որ բարի են։ Աստված ասավ, մեր պատկերին ու նմանությանը մեզ մարդն ենք։ Ան ջովերու ծգերուն ու երկինքի թերցուներուն և անասուններուն վրա թող իշխե։ Աստված իր պատկերով ստեղծեց մարդը, արուն և էկ ստեղծեց ծանոնք, ան բոլոր ստեղծվածներուն վրա թող իշխե։ Աստված օրհնեց ծանոնք և Աստված ասավ անոնց. «Աճեցեք ու ուշացեք ու երկիրը լեցուցեք և անոր դիրեցեք»։ Ահա ձեզի դվի երկրի վրա եղած բոլոր սերմ ունեցող խոդ ու ամեն ձար ձեզի գերագույն պիտի ելան։ Ու երկրի բոլոր քազաները ու թրջիններում գերագույնի համար պիտի ելա, ու այնպես եղավ։ Ու Աստված իր բոլոր արածը տեսավ, ահա շատ բարի է, և իրգուն ու արդու ըլալով վեցերորդ օրը եղավ։ Աստված իր բոլոր տոզերը յոթերորդ օրը մեծացրեց և արդից ելավ։
Եվ աստված 7-րդ օրը օրհնեց ու սրբեց Զանիգա, Վասնզի հանգստացավ իր բոլոր գործերը։ Ասոնք են երկնքի ու երկրի ծնունդները, անոնց ստեղծված Ադենը։ Հարև, ինչպես էր ձեր շաբաթը։ Ոչ շատ բացարի։ Ինչու, ինչ պատահեց դար։ Դպրոցի հասընկերներս գծիծաղին հասակից։ Ես փոլորեն երկար եմ, այդ պատճառով զիս ընձուղտ կկանչեն։ Գիտեմ, որ Աստված զիս այսպես ստեղծած է։ Ինչու համար գծիծաղին կնեղացնեն զիս, եւ ես դժվարություն կունենամ իրենց ներելու, քանի չեն թատրիր։ Քանի անգամ պետք է ներեմ զիրենք։ Ավետարանին մեջ Պետրոս կհարցնե Հիսուսին. Դեր, քանի անգամ եթե եղբայրս ինձի թե մեղան չէ, պետք է ներեմ անոր։ Մինչև 7 անգամ Հիսուսը ասավ անոր. Քեզի չեմ ասեր, թե մինչև 7 անգամ, հապա 70 անգամ 7-ը։ Ինչու՞։ 70 անգամ 7 անգամ 7-ը։ Ինչն է։ Հետո ի՞նչ պիտի ելա։ Չներեմ զինեն կանգի 7-ը։ Կկարդեմ, քանի այդպես ասավ Հիսուս, արդյոք ինք թիվ 77-ը կսիրե։ Այդ թիվ նախասիրած թիվն է։ Արագը փոխադրական է։ Այսերևս 77-ի Հիսուսի նախասիրած թիվն է։ Գալցենք զինք իր երկրորդ քալուսին։ Կիմագվա համար գիտանք, թե այս արարգը մեզ իր սորվեցնե ներեց, այնքան Ադեն, որ գուզենք ներվի։ Այդ ինչ կանշանակը այսինքն։ Եկեք հոսինք Հիսուսի արագներուն մի մասին, որ մեզ ներողամդություն գսորվեցնե, անարագ որդին արագը։ Օ՜, կհիշեմ այս արագը։ Կնաս պատմել մեզի, ով կուզե ըլլալ պատմողը Հիսուս, անարագ որդին, երեց եղբայրը, հայրը, ծառան և քուղածին։ Ես կնամ պատմողը ըլլալ, գիտեմ այս արագը, Հիսուս կպատմի ու կկար 15-11-32-ի մեջ։ Ես արագ գիտեմ, կնամ օգնեմ։ Լավ, երկուքդ պատմեցեք։ Ես կուզեմ հարուստ լալ, ուրեմն անանակ որդին։ Հայն հարուստ է, ես ալ հայրը լամ։ Ես երեց եղբայրը կլամ, ան ավելի խելացի էր։ Գնամ ես քուղացին լալ, որ քորձի արավ անանակ որդին։ Ուրեմն ես ալ ձարան պետք է լամ, ինչ որ է։ Շատ լալ, սկսինք։ Մարդ մկար, որ երկու որդիներ ուներ, կրտսեր որդին հորդը գմոդենա և իր ժերանքին բաժինը գխնդրե։ Հայր, ժերանքին իմ բաժինը ստուր։ Ինչու։ Թուն միշտ գսես, թե քու ժերանքը պիտի բաժնես մեր միջև, ես իմ բաժինս հիմա գուզեմ, որ աշխարհը տեսնեմ։ Հայրը իր ժերանքը կբաժնե երկու բաժինի։ Շատ օրեր չանցած, բզդիկ որդին բոլոր բաները հավաքեց, հերու երկիր մքնած, և հան անարագությամբ ապրելով, իր ունեցածը փչացուց, բոլոր ունեցածը հատեցուցած էր, երբ երկրի մեջ սաստիկ սող մի եղավ, ու ենք չքավոր ցարծավ։ Ուստի քնած այն երկին քաղաքացիներեն մեկուն կով մտավ, անալ իրաքարակ կղրգեց Զանիկը խոզեր արածելու համար։ Հունգը փապակել խոզերուն գերած եղջյուրներեն իր փոլը ցնել, բայց մեկը չէր դարանոր։ Կեզի գործ գուտամ խոզեր արածելու, քանի թերամ չունի սևանոթի ես, բայց իրավունք չունիս խոզերուն գերագուրեն ուտելու։ Անարակ որդին ըսկաստը իր վիճակը հորը ծարաներեն անվատ է, ան անոթի էր և վատ կյանք ուներ։ Սրդած կզղճամ ջարանքին իմ բաժինս վատներուն, սխալ մտածած էի, երբ հիմա գանթրադառնամ, որ մեծ հանցանք գործեցի,
Քանի բան որ ներգան իմ հորս դունը լեցված, ես հոս սոված գործվիմ։ Ելեմ երթամ հորս եւ ասեմ անոր հայր, մեղանչեցի երկինքի թեմ ու քու արչիվը ալ արժանի չեմ քո որդիդ գոչվելու։ Ձեզ քո վարձականներդ մեգում բեսեր է։ Անգը մտածի երթալ հորը քո, սա գայն չա թերու էր դունեն։ Հարը դեսավ զինք եվ ուրախության պլեցված մոզեցավ եվ համպուրած զինք։ Որտին հոստովանեցավ։ Գմ հայր, մեղանչեցի երկինքի թեմ ու քու արչեմ եւ ալ արժանի չեմ քո որդիդ գոչվելու։ Ձարաներ հանեցեք առաջին բադմուճանը ու հագցեք անոր եւ մադանի դրեք անոր ցերկը ու գոշիկներ անոր ոտքերը եւ բարար ձվարագը բերեք մորտեցեք ուդենք եւ ուրախն։ Վասնձի իմ որդիս մերա ձեր ողջունցավ, գործնված ձեր ու գտնվեցավ։ Եվ արելեցի անարակ որդին վերադարձը։ Երբ հայրը եւ անարակ որդին ուրախություն գնեին, երես եղբայրը աշխատեր արդին մեջ։ Երբ տուն եկավ, բարի վերաստություն գրեսեր։ Անգաջից ծառաներեն մեկուն եւ հարցուց թե ինչ է պատահածը։ Ինչ կպատահի մեր տան մեջ, ինչու այսքան խրախճանք գլա։ Եղբայրը վերադարձավ եւ հայրը զոհեց բարար ձվարագը, քանի անավահով դուն վերադարձավ։ Ինչ, ինչպես գլա, անարդար է աս մեկը, ինչպես հայրս կորախնա, երբ կրցեր եղբայրս մսխեց իր ժառանգի բաժինը։ Մինչ այդ ես դունը մնացի եւ աշխատեցա գիշեր եւ ցերեկ։ Ներս պիտի չմտնամ դեսնելուն չէ պատահածը։ Քանի մեծ եղբայրը մեր ժես ներս է ընթալ, հայրը դուրս գալով կհամոզես այն։ Եվ որ ներս կգրծեր եղբայրը երկար ժամանակի հետ, վերջապես դուն վերադարձավ, պետք է ուրախանանք եւ խրախճանք կնենք։ Ոչ, լսե, այսքան տարի է, որ քեզի գզարա եմ ու փնավ քո խոսքը դուրս չելա, եւ երբեք ուլմը ընդի չդվիր, որ իմ բարեկամներուս հետ ուրախություն ունեի, բայց երբ եկավ այդ քու որդիդ, որ քու ստացվածքդ անարակներու հետ կերավ, անոր մորճեցիր բրար ձվարագը։ Ոտը դու միշտ ինձի հետ ես ու բոլոր ունեցածս քու գտե, սակայն պետք է ուրախ լինել, որովհետև քու եղբայրդ մերա ձեր ողջունցավ, գործված ձեր ու գտնվեցավ։ Ուրեմն ինչ սորվեցանք այս արագեն։ Արագը մեզի կսորվեցնե ներողանդություն եւ Աստծո սերը մեզի հանդեպ։ Շատ լավ, Աստծո մասին ինչ կսե, ան ինչու գները մեզ։ Ինչ կան այլ սխաններ կամ հանցանքներ կործենք, երբ Աստծո մոտենանք, երբ շրդանց ներողանդություն խնդրենք, ան մեզի պիտի ները, քանի մեզի կսիրե։ Ինչու հայրը ներեց զավակին։ Ան ներեց, քանի կսիրե իր որդին։ Այնպես չէ՞ մեր երկնավոր խորսրնալ։ Այո, նույնպես է, բայց Աստծո սերը սաման չունի, ան ավելի զորավոր է, քան մեր հիտասերը։ Ինչու ներողություն կխնդրենք եւ ինչու կներենք։ Սրդանց ներողություն կխնդրեմ Աստծմի, որ ներեմ մեր հանցանքները։ Հիսուս միրավ մեր մեղքերում համար եւ իրմով մեր մեղքերը պետի ներվի։ Պետք է կենանք մեր հանցանքները եւ փորձել չգրկնենք զանոնք։ Կներենք, որովհետև գուզենք, որ Աստված ալ մեզի ները եւ մեղքի ծանուցուն չշալգենք, ապա ազատ եւ ուրախ ըլլանք։ Օ՜, ուրեմն եթե մեծ եղբոր նման ներվինք իր եղբոր վերադարձին համար, մենք գցացրինք մեր լավագույնը արդահայտելու։ Այո, շղթականությունը գտնա մեր մտքերը բողդորել եւ մեզ հերացնել մեր նպատակին եւ ուրախությանը։
Մենք որպես մարդ պետք է խոստովանենք եւ ասենք Հիսուս ինչ արավ։ Հիսուս ներողամիտ էր եւ մենք ալ միշտ պետք է փորձենք իր օրինակին նման ապրել։ Հիմա քիցանք ինչու գներենք։ Այո։ Գնաս բացադրել։ Այո։ Ուրեմն ներողամդությունը կարևոր է մեր ուրախության համար։ Քանի սրդենուս մեջ ադելություն չենք պահեր եւ ներենք։ Ամեն մարդ սխալական է։ Եվ կգարձեմ զիդաղող ընկերներս ալ, պետք է ներեմ, քանի իրենք ագսխալին։ Ի վերջո ես եմ մեղավոր եմ, եթե չներեմ։ Շնորհակալ եմ ձեր օգնության։ Եվ երբ որ դժվարություն ունենք ներելու, ինչ պետք է անենք։ Աղոթենք եւ խնդրենք Աստծո, որ զորացնե մեզ։ Միշտ հիշենք, որ Աստված մեզի կները եւ մենք ամեն ինչպես պետք է ներենք։ Շատ ադրիկ աշխատեցնել։ Ամենակարևոր աղոթքը հայրմերն է։ Երբ մենք նեղացած ենք, միշտ հիշենք, որ Աստված մեզի հետ է եւ պիտի լա եւ փոր պետք ունի։ Շնորհակալ եմ բոլորին։ Միշտ հիշենք իրար ներել Հիսուսի օրինակով։ Երբ որ խնդիրի մը արժեվեք, աղոթեցեք եւ ցուկեսեք ցեզի Հիսուս ինչ պիտի աներ եւ Աստված կարաշնորթե ցեզի։ Ստեր գտնեն դեպի ազատություն Մոսեսի հետ։ Այնադեն Մոսես եւ Ահարոն Փարավոնի մոտ եկան ու սինզին։ Իսրայելի դեր Աստվածը այսպես կսեցեցի։ Արցագե իմ ժողովուրդս, որբեսի անաբադին մեջ զիս պաշտեն։ Շաղան Փարավոն մտի չրավիրենց։ Անցի չեցի քեզ Իսրայելցիների երթան։ Բայց Աստված օգտակարձեց Փարավոնին գրշացած ցիրտը։ Որբեսի մարդու ցույց տաց ինքը մինա ու ճշմարիտ Աստվածը։ Աստված Եգիպտացիներուն վրա շատ փորձանքներ եւ աղետներ ղրկեց։ Արին, կորդեր, մուջ, շանաճանջ, անասուններու մահը, ուրեցքներ, կարգուտ, մարախներ, շոշափելի խավար 3 օր։ Արդարներում փրկությունը դերոջ մենի, նեղության ժամանակ ինք անոնց ավավենն է, Սամոս 37-39։ Ամեն անգամ Փարավոնը գխոստանար արձակել Իսրայելի ժողովուրդը, սակայն հազիվ աստծո բադիժները թատրեին գթրժեր իր խոստումը։ Վեշապես ասպատ ամեն են, թաժային բատիջը եկպտոսի փոլոր ընթանեկներուն մահը։
Քեզի չարի բիդի չհասնի, ու քո բնակարանիր հարված բիդի չմոդնա, Սամոս 51:10 Ի վերջո Փարավոնը ստիպված էր հրաժարի իր համարութենեն, և Աստված Մովսեսին վագվիրեց, իր ժողովուրդը թույլ թերել Եգիպտոսը։ Անոնք իրենց հետ արին ինչ որ գնային Դանիել, և ժամփա էլան թևի քանանու երկիր։ Երբ բրյաները զովում մոդեցան, իրենց ետևեն լսեցին եգիպտական մարտագարկերուն ամուղը, որովհետև Փարավոն թարցյալ փոխած էր միտքը և սկսած էր հարաձել հրյաները։ Իսրայելի ժողովուրդը վախցան և հարգացան։ Բայց Մովսեսը ասաց իրենց. Մի վախնակ, սպասեցեք ու տեսեք տիրոջը փրկությունը, որ այսօր պիտի ենե ձեզի։ Վասն ձի այսօր ում ձեր տեսած եգիպտացիները հավիտյան պիտի չտեսնեք։ Դերը ձեզի համար պիտի պատերազմի, դուք լուր գեցեք։ Դերը քու ելերդ ու մտնելդ պիտի բահբանե ասկե հետո մինչև հավիտյան։ Սամոս 121:8 Աստված ծովուն ալիքներուն հրամայեց բացվել։ Եվ Իսրայելի ժողովուրդը ծովուն ադագեն անցան, այնպես ինչպես ցամաքի վրա է գկալեին։ Իսկ երբ Փարադոնի զինվորները մտան, նույն ջամփով ջուրերը թարցան միացան և եգիպտացիները խեղդվեցան։ Աստծո ժողովուրդը կդավ իր ազատությունը։ Անջած օրս պարասխան վիրինձի, իմ անցիս մեջ զորությունով զիս ուժոցուցիր, Սամոս 138:3 Այդ ժամանակ Իսրայելի ժողովուրդը Աստծո չեն ճանչնա, սակայն մենք նոր ուխտի զավակներ Հիսուսով ատրացած և փրկվեցինք։ Անսի, ով որ դերոջ անունը կգանչի, պիտի փրկվի, Հռոմեացի 10:13 Որովհետև իմ համբերության խոսքը զբաղեցիր, ես ալ քեզի պիտի բահեմ փորձության ժամանակ, որ պատրաստ է գալու բոլոր աշխարհի վրա երկրի երեսը բնակողները փորձելու համար։ Հայտնություն Հովանու 3:10 Ջուրերեն երբացին, իմ հետ ես դեր, կետերեն երբացին, չեմ ընկղմին, գրագը ու փոցս ես պիտի ճայրեն, աշխարհը ստեղծող Աստվածն է կողքիս, ջուրերեն երբացին, իմ հետ ես դեր, կետերեն երբացին, չեմ ընկղմին, գրագը ու փոցս ես պիտի ճայրեն, աշխարհը ստեղծող Աստվածն է կողքիս։ Այն ժողովուրդը, ով ունի նարեկացի, հարքանքի արժանի է, Ժան-Պյեր Մահե։ Ին հորոց սրդին հոսք ընդ Աստծով։ Սրդիս թարնահած հարաչանքներուն, վայն ողբացայն աղաղակները, գվերընծայեմ քեզ, ով ցուքախնատես։ Եվ իմ սասանված միտքին ճենճերող, իղձերու պտուղ նվեր այս դրած, անձս տոչորող թաղցի կրակին, կամքիս փուրվարով կարակեմ ես քեզ։ Սուրբ Գրիգոր Նարեկացին, կհամարվի հայ քրականության վերածնության հիմնադիր, այլև հայ փիլիսոփայական միտքին կակատը։ Զնանձեմ, վասպուագան, նահանգի, ռշտունիկ, կավային, մենչ, վանա, իչին, հարավային, ամպերուն, կնվով, կնանիկ, կյուհեն, մենչ, հայրս, հոսրով, անդավանչին, եհածեն, կավային, և իսկոբոսը, Գրիգոր Նարեկացին, հասած են բավականին թիվով գործեր։ 1:2 Սողոմոնի, 4 ներբող, քանցեր, դաղեր, թիվով 30-ն ավելի։
Madyan Vokberku Chan Chapatu Agotakirk. Vora Haytnie Narek Anunov. Tuchter Yeval Korzer. Naregatsin Haytnie Naye, Vorbes Medzirajist, Voronor Shunch Ugyanka Barkeve Hay. Գորգաբարքեվե հայ միջնատարյան երկարվեստին, անոր դաղերը գահամարվին հայ գեղեցվո պասարի կանցերը։ Անորքրական ժանակության կարևորագույն ստեղծագործությունը Մադյան ողբերգության բոեմն է։ Մադյան ողբերգության բոեմը հայ միջնադարյան քրականության միտքի ամենամեծ արքասինքն է, որը կպատկանի մարդկությանը ստեղծած գեղարվեստական մեծագույն արժեքներու շարքին։ Մադյան ողբերգությունը թարգմանված է զանազան լեզուներով՝ անգլերեն, ֆրանսերեն, իտալերեն, վարսկերեն, Ռուսերեն եւ այլն։ Մադյանը գփականա 55 գլուխ է եւ յուրաքանչյուր գլուխ գսկսի ի խորոց սրդի խոսքն Աստծո նախատասության։ Ի խորոց սրդի խոսքն Աստծո։ Աստված հավիտենական, հարերար եւ ամենակար, ստեղծող լույսին եւ հորինող գիշերին։ Մավան մեջ կյանք եւ խավարի մեջ լույսս թուն։ Ի խորոց սրդի խոսք ընդ Աստծո։ Ինչ պիտի ինես, անցնիմ գորուսյալ, ուր պիտի փախնիս, կամ ինչպես բրգվիս, ինչպես ազատվիս մեղկերու բանդեն։ Նարեգացվո յուրաքանչյուր նախատասություն աստվածագեր ինքնադիպ պատկերմն է, որը ցանկացած սկացական մարդու կրնաս կետնել։ Թիմելով աստվածամորը, նարեգացին գխնդրե, որ իր բուսական սուրկ գատեն, մեկ գատիլ իր վրացով է։ Ահա գատիլ մի գատին քումըդ գուսության, հանցնիմ անցրևյալ։ Քոր նարեգացին համամարդկային ստեղծագործող է, անոր մասին խոսած են բազմաթիվ անդրահայտ թեմքեր։ Բարույջ Սևակ, խոսելով Սուրբ Գրիգոր Նարեկացին մասին, կսե։ Միայն իր մի քանի տողով Նարեկացին կթարնար մեր առաջին մեծ բանաստեղծը, բայց նա կերտեց նաև իր Մատյանը, որ մեր բանաստեղծության աղթամարավանքն է, լոգ այն զանազանությամբ, որ Մատյանն անկործանելի է ստուգապես։ Այստեղ արդեն հայի լեզուն չէ, որ խոսում է, Պերանը չէ, որ պատմում է, գրակված սիրն, որ այրվում է երկիրը բռնած, դանչված հոգին, որ մրնչում է մինչև երկինք, Հովհաննես Թումանյան։ Իսկ Վաղամարի մեծն Միսակ Մեծարենց այսպես կբնութագրե անոր. Նարեկ ալեգոցություն մնե, հոգեգան վրդով մրիկ մը, և ալեգոցություն մը, Ուրբաներն ու կուշրիները ալիքներու պախումի չապակցության, անոնց ինքնակորզման, շաչումները, անոնց իրարա հալած խաղացն ու անգումներն ունի։ Գյանքը և մահը։
Ահա նարեկացին փանաստեղծական դրամային երկու հերոսները։ Ինքը այդ երկուքին մեջտեղն է։ Հանճարի մադերը անգտներ մարդուն եւ մարդկության վերքերուն վրա։ Լեյով Օզերով ռուս մեծ փանաստեղծ։ Ֆրանսացի անվանի հայակել Ժան-Պիեր Մահեն, հիանալով նարեկացին հանճարեղ աղոթամագանով գսեմ, հայերեն նիր ջոխուչամ, ջգնուչամ, իմ ասապանական հազարերանք արումներով, հայրատակած էկ Գրիգոր նարեկացին մադան ողբերքության բոեմին մեջ, բոեմ, որ նման է փիլիսոփայական խարհրդակցություններու փարահեղ տաճարի մոտ։ Մադյանը սկանչելի գոթողմն է, հարսրացված նարեգի վանքի մեծ դեսանողի գողմ է։ Այն անժամանց հոլոր հետաքալ ժամանակներուն հասցեակրված ստեղծագործություն մնե։ Վահե Կոդել, զվիցերիացի ֆրանսակիր բանաստեղծ, մայրը հայ։ 2015 թվականի փետրվարին հրոմի Ֆրանսիսկոս պապը Գրիգոր Նարեկացին տասած է կաթոլիկի գեղեցվո ուսուցիչներուն շարքին։ Փետրվար 27 հաստատվեցավ որպես Սուրբ Գրիգոր Նարեկացու օր։ Սուրբ Գրիգոր Նարեկացին անսպար հանճարի, անսայթա քաղաքապարապանության, աներեր հավատքի և երկնամերց մարգրամակուր աղոթքի որդորադ աղբյուր է։ Անոր արտահայտած պատկերներուն և հոգեբանական բարդ իրավիճակներուն մանրագրգիտ և վիթխարի վերլուծություններն ու դրամապանական հաստատումները բացառիկ նմուշ են համամարտկային փիլիսոփայական և աստվածաբանական միտքին ճանապարհներուն հոլոր ժամանակներուն համար։ Որքան անխոսնք և փորձենք վերլուծել նարեկացվո քաղաքապարապանությունը, այնքան կկճտվինք անոր միտքերու ալեգորիային մեջ։ Ուստի, իբրև վերջապան, ներկայացնենք Սուրբ Նարեկացվո հրաշալի դողերեն մինը և թող անոր աղոթական խոսքերը բոլորիս բերեն սեր և օրնություն, հույս և հավատո զորություն, խաղաղություն և Աստված մեծություն։ Որ ոչ եկիր կորուսանելս մարդկան ոգիս, այլ կեցուցանել։ Թող ինձ զանթիվ չարիսն իմ բազում ողորմությամբդ։ Զիթու միայն ես հերկնի անճար և հերկրի անզննին։ Իտար քոյի և հեզրս ծակած աշխարի։ Սկիզբն ամենայնի և համենայնի։ Ամենայն լրմամբ օրհնյալի բարձունս և քեզ ընդհոր և հոգվույտ սրբո։ Փառք հավիտյանս, ամեն։ Սիրելի բարեկամներ և հարազատներ, Սուրբ Աստվածածին Հայ Առաքելական Եկեղեցու գիրակնորիա դպրոցի,
Ահա պասիկ Սուրբ Աստվածածին եկեղեցվող իրակնորյա դպրոցը որորեց անգամ միևս իր ուսումնական դարեշրջանը։ Եվ ինչպես միշտ ամեն գիրակի այժմ արցանց մեր աշակերտները երկեցին գիրակնորյա Սուրբ Հարգին այս շատ գեղեցիկ շարագանը կրնամ ես ասել կամ քայլերքը եւ այսօր ալ սիրելիներ այս Սուրբ Աստվածածին եկեղեցվող հարգերուն տակ գեցած եւ մանավանդ այս Սուրբ պատկերին առջև գեցած որ կպատկերե Սուրբ Կսեմ որովհետեւ իր խորհրդի մեջ կպատկերե սրբությունը որն է մարդուն վերանորոգումը այսինքն մգրդվիլը ճուրեն եւ Սուրբ Հոգու գրագով եւ հոգիով եւ ահա թե ինչու ճիշտ Պենտեկոստեի օրը երբ Սուրբ Հոգին գրագով եկավ աշակերտներն ու վրա եւ այդտեղ հավաքվածներն ու վրա նաեւ Պետրոս Արաքյան լեցված այդ Սուրբ Հոգիի զորությամբ եւ մյուս աշակերտները լեզուներ խոսեցան եւ սակայն երբ Պետրոս Արաքյան դուրս եկավ քաչապար Քիդեր որ շուրջգային զինք կնատատող Գամ նորաթար հավատացյալներ եւ մանավանդ հրեա ժողովրդի մեջ Էդեվյալը ասավ Ասավ աստված իր շնորքը պիտի թափե պիտի զեղու սեր վրա սեր սերուտներում վրա ինչպես հինգ դագարանի մեջ հիշված է գսե եւ սեր զավակներում վրա Ապա ինչ ունենք ասին Ասավ մգրդվեցեք եւ փոխվեցեք թուք եւ ծեր սավակներ Այս հոգեւոր մտավոր քերեցիկ պատկամին մեջ սիրելիներ Հետևյալը մենք կրնանք հասկանալ որ Աստված եւ Աստուծո շնորհքը լույսը իմաստությունը այդ հոգեւոր հոգեփոխությունը որ մարդ կրնա ունենալ փոխվելու համար անիգա միայն մեծերուն չէ դրված այլ նաև փոքրերուն եւ սակայն գիտենք նաեւ որ այս գործը անելը փոքրիկ մը հոգե մտավորավես գրթելը որքան դժվար գործ է ահա թե ինչու մենք կսենք գիրակնորյա Սուրբ Հարգին եզրը եւ գարկախոսը հիշենք որովհետեւ գիրակնորյան միայն հարգ չէ այլ սրբավայրը բարին բավերական իմաստով սրբավայրը ուր նվիրյան ուսուցչուհիներ լեցված իրենց հավատքով ավետարանական ուսուցումներով հավատալով այդ ավետարանի արժեքին ուկան եւ այդ մանգավարժական իրենց հադուկ մոդեցումով իրենց սիրով իրենց ծառայությամբ կփորձեն դաստիարակել եւ կփորձեն իսկապես Աստուծո շնորհքները ապրեցնել մեր զավակներու մեջ։ Ավետարանը գսե Հիսուսալ գմեծնար գսե հասակով, շնորհքով եւ իմաստությամբ։ Ահա թե ինչու գիրակնորյան այսօր ես արին բավերական իմաստով սրբավայրը կնկատեմ ուր մեր աշակերտները գուկան մեր ուսուցչական գազմին դնորինոթյան եւ ուսուցչական գազմին ծառայանվեր ու ասկանվեր եկեղեցանվեր ծառայության շնորհիվ անոնք ահա գզորանան եւ ավետարանին խոսքով անոնքալ կմեծնան հասակով շնորհքով եւ իմաստությամբ Թող որ սիրելիներ Աստուծո օրհնությունը անբագաս մնա մեր գիրակնորյա դպրոցի վրայեն ոչ միայն մեր գիրակնորյա դպրոցին այլ բոլոր գիրակնորյա դպրոցներում բոլոր այն հաստատություններում որոնք գհավադան Պետրոս Արաքյալի խոսքին որ գսե Աստված իր օրհնությունը իր շնորհքը պիտի զեղու պիտի թափե ոչ միայն ծեր վրա այլ ծեր սերունդներուն վրա ոչ միայն ծեր սերունդներուն վրա այլ ծեր զավակներուն վրա
վերջավես ուզեմ աղոտել եւ շնորհակալություն հայտնել մեր եկեղեցու հոգապարծության մեր գիրակնորիայի ուսուցչական գազմին դնորենուհին ուսուցչական գազմին օգնական դնորենուհին եւ բոլոր ամոց որոնք իսկապես գհավադան մեր ավակա սերունդի հոգեմտավոր դաստիարակության եւ մեր զավակներուն մեջ վար պահելու լուսավորչյան մեր այդ սուրբ լույսը կանթերին լույսը վար գպահեն մեր ավակա սերունդին մեջ թող որ նաեւ աստուծո օրհնությունը համբագաս ըլլա ցեզմե սիրելիներ սիրելի ծնողներ Եթե դուք չհավատաք այս առաքելության, իզուր է նաև, որ մենք ճգնենք, իզուր է, որ մենք վերջավորության մտահոգվենք սերունդներու դաստիարակությամբ։ Թուգեք այդ բանալին, թուգեք այդ մղիչ ուժը և անոր համար շնորհակալ ենք, որ ձեր զավակները կվստահիք մեզի, որպեսի մենք ամոնց մեջ վար բահենք ինչպես ասի լուսավորչյան մեր ավանդական մեր վաղեմի սուրբ լույսը աստված բահաբար բոլորը